Զեյթուն մանկական զարգացման կենտրոնի հիմնադիր Էլիզա Ալավերդյան առաջին անգամ երեխաների հետ սկսեց աշխատել դպրոցում, երբ սովորում էր Վանաձորի պետական մանկավարժական համալսարանի 3-րդ կուրսում։ 3-րդ կուրսից սկսեցի աշխատել դպրոցում, սկսեցի աշխատել երեխաների հետ, որտեղ որ հասկացա, որ սա մի այլ մոլորակ է, մի այլ աշխարհ է, շփվել բալիկների հետ, որտեղ որ լիարժեք անկեղծություն է, որտեղ որ ես ունեմ հնարավորություն ճիշտ ուղու վրա դնել երեխաներին, ճիշտ ապագա ունենալու հնարավորություն կարող եմ կերտել։ Սիրելի աշխատանքին բուհում սովորելու տարիներին հաջորդեցին ընտանեկան երջանկության տարիները։ Ավարտելով ուսումս ես ամուսնացա, ամուսնուս հետ միասին ապրում էինք Ռուսաստանի Դաշնությունում, Լենինգրադ քաղաքում։ Միասին ապրեցինք ընդամենը 5 տարի, 5 երջանիկ ուրախ օրեր, տարիներ, որից հետո դժբախտ պատահարը խլեց իմ ամուսնուն։ Դժբախտ պատահարը Էլիզայից խլեց ամեն ինչ, նա մնաց միայնակ իր վշտի և 4 տարեկան երեխայի հետ։ Էլիզան վերադարձավ հայրենիք, որ գոնե ամուսնու Շիրիմին մոտ լինի։ Այն պահին, երբ կորցրեցի ամուսնուս, ես ապրելու ցանկություն չունեի, բայց հիշելով տղայիս, որ ով պետք է դաստիարակի դեռ 4 տարեկան բալիկին, ում հույսին պետք է մնա, ես ուժ գտա նորից ապրել։ Էլիզան միայնակ էր, անտուն, առանց աշխատանքի, թակել էր բազմաթիվ դռներ աշխատանք գտնելու, ապրուստ հայթայթելու հույսով և իր հետևից փակել էր տասնյակ դռներ։ Ինձ համար իսկապես կարևոր էր աշխատանքը, այն աշխատանքը, որով կկարողանայի և երեխուն խնամեի և գումար վաստակեի, շատ կարևոր էր համապատասխան աշխատանք լիներ։ Էլիզան մենակ էր իր հուսալոգության և հույսի պայքարի մեջ։ Ապրելու ուշ տվողն ու լույսի միակ շողը 4 տարեկան զավակն էր, հանուն որի պետք էր շարունակել ապրել, հավատալ, որ երկար գիշերվան հաջորդելու է արևածագը։ Արդայի մասին առաջին անգամ լսեցի 156 պետական մանկապարտեզի տնորեն Անուշ Հարությունյանից, այդ մանկապարտեզը հովանավորվում էր Այրիս Լազարյանի կողմից, տղաս հաճախում էր այդ մանկապարտեզ և Արդան ինձ գտավ այդ տեղից։ 3 տարի առաջ էր, ամսական 30 ընտանիքի $10 համարժեք դրամի չափով սննդամթերք էինք տալիս և մի մանկապարտեզի տնորեն, որ ժամանակին էլի Լազարյաների ընտանիքի կողմից, Արդայի հիմնադիրների կողմից հովանավորում էր, ասաց, որ ես ծայրահեղ մի դեպք կա, ծնող ունեմ, որը միայնակ երեխային մեծացնում, ամուսինը մահացած է, և խնդրեց, որ այցելենք, այցելեցինք, հանդիպեցինք առաջի անգամ Էլիզային, և վերցրեցինք մեր շահառու ընտանիքների մեջ, մենք Էլիզայից սկսել ենք ընդամենը $10 չափով օգնությունից։ Հետո ինքը մեզ մոտեցավ, ասեց, որ ես այս կարգի բաներ կարող եմ անել, ես մանկապարտեզ եմ աշխատել, դաստիարակ եմ աշխատել և կարող եմ ինչ-որ բաներ անեմ, եթե ինձ բան օգնեք։ Էլիզան խնդրել էր տրամադրել մի սենյակ մանկական զարգացման կենտրոն հիմնելու համար։ Գիտեի, որ Արդան բարեգործական հիմնադրամ է, օգնում է մարդկանց, ես որոշեցի այլ օգնություն խնդրել, աշխատանք խնդրել։ Մոտեցա պարոն Ստեփանյանին, խնդրեցի, որ հնարավորություն տա նման գործունեություն ծավալել, և այսօր արդեն 1-2 բալիկի փոխարեն ունեմ 3 խումբ, ամեն խմբում 15 բալիկ է ներկա պահին։ Անորոշ վիճակի մեջ էի, չունեի աշխատանք, չունեի գումար, և ես չէի պատկերացնում, որ կլինի նման հնարավորություն, ուղակի մոտեցա, բայց պարզվեց, որ Արդայում այնպիսի մարդիկ են աշխատում,
Արդանունի այնպիսի տնորեն, որ իսկապես մարդ է կոչվում, հասկանում է մարդու ցավը, մարդու զգացմունքները։ Այդքան լուրջ ընդունեցինք, որովհետև այդ փոքրամարմին, ինչ-որ շատ նվազ աղջիկ, այդ սոցիալական վիճակը, բան անկեղծորեն այդքան լուրջ ընդունեցին, բայց երբ որ երկրորդ անգամ ասեց, ինչ կարող ենք անել, ասենք էս, ինքն մեկն էր ասում, մենք մեկնանում ենք, հետո գնալով տեսնում ենք, որ ինքը 10 ավելացրել է։ Որպես այն ձնագնդիկի պես, սենց այս աշխատանքը, այս պրոցեսը թափ առա, ունեցանք այսօրվա ինչ որ ունենք։ Տրամադրեցիք մեկ սենյակ ընդամենը, որ սանանգություն էր, և մանկապարտեզը կարգավորելու, ձևավորելու, սկսելու համար որոշակի գույք էր։ Հետո այսօր ունենք ամբողջ մասնաճյուղը, փաստորեն Էլիզան, այսպես ասեմ, գրավեց, որտեղ միշտ ընդլայնվեց։ Այն բնակարանը, որը վարձակալում եմ, այդ բնակարանի լուսամուտից ես միշտ նայում էի մեր մասնաշենքին ու մտածում էի, որ դատարկի, այստեղ կարելի է շատ բան անել, բայց ամեն դեպքում, որ նայում էի շենքին, անշունչ էր թվում, և այն ինչ որ կա այսօր, ես այդ ամենը պատկերացնում էի։ Իրենց օգնության շնորհիվ այս փոքրիկ սենյակը մեծացավ, դարձավ մի մեծ մասնաշենք։ Մի մեր աչքի դեմ մեր Արդան փոխվեց, ասենք, բայց նաև մենք ունեցանք մեր պատկե ամենալավագույն ցանկությունը, որ մարդկանց ոչ միայն ստնունդով օգնենք, այլ հնարություն տանք մարդիկ կայանան։ Այսօր Էլիզան ըստ էության իր ստեղծած այս կառույցի շնորհիվ 7 հոգի աշխատավարձ է ստանում, գումարած ինքը դա վաստակում է և արտայնել է օգնություն անում։ Էլիզայի օրինակը շատ շատ կարևոր օրինակ է մեր Հայաստանի շատ շատերի համար, օգնությունը շարունակական է լինելու, ավելին ասեմ, արդեն 1-2 անգամ առաջարկն արել է Էլիզան, որ նոր տարածք է մեզ պետք, ըստ էության, եթե ուրիշ տեղերը երեխաների պակաս կա, հատկապես մասնավոր մանկապարտեզում, մեր մոտ միշտ հակառակն է, միշտ առաջարկ կա, տեղը չունենք, որ տեղավորենք, վստահաբար Աստված առաջ այլ կնդայնենք։ Ուզում եմ ասեմ, որ ես կարող եմ ավելին անել, ուղղակի ներկա պահին ունենք տարածքի խնդիր, հնարավորության դեպքում կընդլայնվենք։ 3 տարի առաջ հիմնված այս կենտրոնի առաջին բալիկն արդեն առաջին դասարանցի է։ Հիմա մանկական զարգացման կենտրոնն ունի մոտ 50 սան։ Ծնողները ջերմությամբ ու սիրով են խոսում այս զարգացման կենտրոնում տիրող անկեղծության, ջերմ վերաբերմունքի և ընկեր Էլիզայի նվիրումի մասին։ Իմ բալիկը ստեղ սկսեց սիրել երգել, սկսեց սիրել պարել, մարզամարզանքի հետ իհարկե չստացվեց, բայց ինչև է, այս զարգացման կենտրոնը երևի թե ամենալավ տեղն էր, որը իմ այդ բազում դեգերումներից հետո ես ունեցա։ Շատ լավ ցուցանիշ է, երբ որ արդեն մի տարի հետո գրեթե քո երեխան կարոտում է ու միշտ ասում է, երբ գնամ ընկեր Էլիզին տեսնեմ, ինքը այն մարդկանցից է, ում ուզում ես հավասարվես, ինչի, որովհետև ինքը ահավոր սիրում է երեխեքին։ Երբ որ ես տեսնում եմ իմ երեխու վերաբերմունքը ընկեր Էլիզին, ոնց որ թե երկրորդ մամա, իսկապես ոնց որ թե երկրորդ մամա։ Այստեղ իրանք մեծացան, այստեղ իրանք սովորեցին, կարելի ասել, քայլել, խոսել, փոքր բալիկս դեռ չէր էլ խոսում, որ եկավ մանկապարտեզ, ընկեր Էլիզայի հետ սկսեց խոսել, թե հայերեն, թե ռուսերեն, թե անգլերեն։ Ընկեր Էլիզան մեր համար արդեն վերա դաստիրակչուհու մակարդակից, ինքը իմ երեխեքի համար եղել է մայր, երկրորդ մայր, ու երեխաներիս կյանքում մեծ դեր ունեցել միշտ։ Ես ուրախ եմ, որ կա այդպիսի մարդ և այդպիսի ընկեր իմ կողքին։ Հուսով եմ, որ տարիներ հետո այս քոլեջը ավելի կմեծանա, ավելի կընդլայնի իր հնարավորությունները։ Ամեն մի խմբում 15 հոգուց ավել չեն կարող մենք երեխաներ ընդունել, և հետագայում զարգանալու համար ես կուզենայի, որ տարածքը ավելի մեծ լիներ, որտեղ մեզ մոտ գալիս են երեխաներ, և մենք չեն կարող ընդունել շատ երեխաների, պայմանները նեղ ավելի լինելու պատճառով։ Այստեղ աշխատելով լիարժեք փոխվեց իմ կյանքը, ցանկություն կա ընդամենը մեծացնել, ընդլայնել բարի աշխատանքը մեր։ Այսօր Արդան Էլիզայի տունն է դարել, չգիտեմ, չեմ ուզում ասեմ երկրորդ, երևի առաջի տունն է դարել։ Արդան, ես համարում եմ իմ ընտանիքը, այսօր ես արթնանում եմ ու մեծ սիրով վազքով գալիս եմ աշխատանքի, որը ինձ համար տուն է, ես շատ-շատ եմ սիրում իմ աշխատանքը և գոհ եմ, շնորհակալ եմ Աստծուց, որ Արդայի բոլոր աշխատողներն էլ բարի սիրտ մարդիկ են։ Երբ որ Էլիզան մեր շահառուն դառավ, 30 շահառուն ունենք ընդամենը, հիմա ունենք 113 շահառու,
ոչ թե 10 դոլարի չափով ենք օգնությունն անում, այլ 25, բայց Էլիզայի օրինակ իմ համար շատ ավելի կարևոր է, քանի թե 115-ը, եթե վաղը դառնա 200 կամ 300, որտեղ մեր երազանքն է Էլիզայի օրինակը տարածելն է, որտեղ այսպես պետք է կարնա մարդը, Արդան եւ մեր երկիրը։ Իսկապես շնորհակալ եմ Արդային, Արդայի ստեղծողների, Աստծուց առաջին հերթին, որ ինձ ուղորթեց։ Ամեն օր արթնանում եմ եւ շնորհակալություն եմ հայտնում, ասում եմ Փառքես Տեր Աստված, որ ինձ հնարավորություն տվեց իր։ Զեյթուն մանկական զարգացման կենտրոնն այսօր ոչ միայն փոքրիկ մոլորակ է երեխաների համար, այլև բարության եւ աջակցության կարեկից ձեռքի խորհրդանիշ, հույսի վերածննդի, դժվարությունների դեմ պայքարելու եւ դրանք հաղթահարելու ապացույց։